իրավունքների պաշտպանությունից եք։ Բարև ձեզ։ Դուք մարդու իրավունքների պաշտպանության Ինչու եք հրաժարվում խոսել։ Ես էլ քաղաքացի եմ, ավագանի եմ, նաև իմ հետ կապված խնդիր է։ Դուք ինչու եք խուսափում կանգնել խոսել։ Ազատազրկված անձի հետ հանդիպին ա բերվել, ստացվում է սպային իր ազատությունը սահմանափակված է։ Խոսենք, հասկանանք ինչ իրավական հիմքով։ Գիտեք, ես նաև կցանկանամ, որպեսզի մարդու իրավունքների պաշտպանության գրասենյակը իր դեմքը վերականգնի եւ մարդիկ ընդունեն որպես դա մարդու իրավունքների պաշտպանություն, այլ ոչ թե կցորդ իշխանությանը։ Տեսեք, այստեղ ժամանեցին նաև մարդու իրավունքների չպաշտպանները, ես նրանց հետ էլ փորձեցի խոսել, բայց եկել են նույնիսկ խնդրի մասին չեն ուզում խոսել եւ իրենք փախնում են, էլի։ Ավտոյի մեջ զոնտիկ կա, որ խնդրեմ հետևից կբերեք։ Ես շարունակել եմ ուղիղ եթերում մնալ, ձեզ տեղյակ պահել, նորից կրկնեմ, շտապօգնության մեքենան եկել է Արտուրի համար, վնասվածքներ կան, դե բոլորն է տեսել են այդ վնասվածքները, նորից։